Հայրապետյանի կյանքի 44 օրերը իսկական հրաշք են ֆիլմի սյուժե, վեպի թեմա։ Գոռ այս պատմության գլխավոր հերոսն է։ 2020 թվական հոկտեմբերի 17 մատաղիս։ Վտանգելով իր կյանքը փրկում է մի անծանոթի, որի տեղը հիմա էլ չգիտի։ Իրեն էլ մի հույն է փրկում։ Սա եթե ֆիլմում տեսնեինք, չափազանցություն ու մտածածին կհամարեինք, բայց այս հերոսները մեր կողքին են։ Հերոսություն։ Ես այդ ամեն ինչի մեջ մենակ մի հատ բան կարամ առանձնացնել, որ դա իմ կողմից ալել եմ այն, ինչից որ ես գոհ եմ եղել։ Գոռը սեփական կյանքը վտանգի ենթարկելով փրկել է մի անծանոթի կյանք, որին հրետակոծությունից մի քանի րոպե առաջ էր տեսել, այն էլ էքստրեմալ պայմաններում։ Դա ու տարա ինձ իր նստած տեղը, որտեղ որ նստած էր այդ սնարիա դնգով, տեսա, որ ինձ նստած մնար, ինքը հիմա սնարիա դիպայր ելնելու, ասով ես քեզի կյանքով պարտական եմ։ Հիմա սկզբից, ինչպես սկսվեց հրետակոծությունը և ինչպես հույն զինվորականը հայտնվեց իր կողքին։ Կամավորի սխալը Գոռի համար դարձավ բախտորոշ։ Իրանք կորեկան լույս էին վառում, մենք էլ ասացինք, որ լույսը անջատեք, վերևը տեսպիլոտնիկ կա, նկարելի է, տեղներս իմանալու են։ Իրանք չլսեցին, մենք 20 տարեկան էինք, իրանք 35 տարեկան, իրանք մտածում էին 15 տարի մեզնից մեծ են, ուրեմն մեզնից շատ բան գիտեն։ Դա չլսեցին, էլի լույսերը վառվեցին։ Ու տեղներս իմացան, սկսան հրետակոծել, ու ամեն մեկը որտեղ որ եղել է, հենց այդտեղ պարկեց։ Հույս ունենալով, որ իր վրա սնարյակ չի ընկնում։ Գոռի խոսքով արկերի ձայնը լսելն արդեն սովորական էր, բայց այդ օրվա ձայնը ուրիշ էր, ավելի մոտիկ, ավելի սարսափազդու, արկը իր կողմներ ուղված։ Կրակելու ձայնն եմ լսել, ու կրակելուց է սարի հետևից մի հատ լույս է վառնում, այդ հրետանու կրակելու լույսն է էլի։ Ու հետո որ տեսա, իմացա, որ դա կոնկրետ իմ կողմը գալու։ Ու պարկել եմ, էդի որ տրակա արդեն ոտներս դմբրեց էլի, չզգացի։ Հետո որ արդեն մի 5 րոպե հետո սկսավ արդեն զգալ ոտքերս, զգացի, որ ոտքերս տենց չկա։ 30 րոպե հետո Գոռին օգնության է գալիս զինակից ընկերը, կես հույն, կես հայ։ Գոռին ուսերին է առնում ու հասցնում շտապօգնության մեքենան։ Ներսում նրան էր սպասում այն զինվորը, որի կյանքը մի քանի րոպե առաջ էր փրկել Գոռը։ Սկզբում հոսպիտալ, հետո Ստեփանակերտ, Երևան։ Գոռը ամբողջ ընթացքում մտածել է, որ երկու ոտքերն էլ չկան։ Հիշում եմ, որ երկու ոտքերս չկա, ինձ չէին թողում տենայի ես, որ ոտքերս չկա, իրանք մտածում էին, որ ես տենամ մի ոտքերս չկա, դեպրեսիայի մեջ կընկնեմ, բայց չգիտեմ, որ ես տենամ մի ոտքերս չկա, շատ կուրախանամ։ Հերոսի ձեռքին խաղալիք մեքենա է, հիվանդանոցում բուժքույրերն են նվիրել։ Իրականը Գոռը վարել է պատերազմի օրերին, Ուրալը պայթել էր արկի հարվածից, Գոռը հասցրել էր մի քանի վայրկյան առաջ դուրս գալ ռազմական բեռնատարից։ Վստահ եմ, որ քայլեմ, մի քիչ կաղալով, մի քիչ բան, բայց քայլելու եմ, դա որ հաստատ։ Ալադավթյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։